Դա կատարվեր ինչ-որ մի պետության հետ, ինչպիսի իրավիճակում կլինե, դա մենք չենք տեսնում։ Մեծացրել ենք մեր երեխաներին, հիմա իմ տղաս 25 տարեկան նույն անցել է այդ ճանապարհը, բայց ես չեմ ուզում, ուզում եմ ապրել խաղաղ, երջանի, որպեսզի լիանա իմ թորնիկներով, լսում եք։ You know, I can say you that it's not religion war. Have a new nuance. It's a more and more geopolitical war. It's not only war about or for Karabakh. It's a war. It's a competition now between Turkey and Russia. Who will rule in South Caucasus and in Caucasus? Ես այն տեսա, որ Սամայոտը եկել է, մեկ էլ տեսա պայթեցրել, որ ռումբը գցել է, մենք են տեղս մուջրստը եկան, եկացա, այստեղ արդեն պայթացրել։ Սովորականի պես մի քանի օր արդեն տեղիք մնում էլ։ Գնացինք խախանդ վերելի, գնացինք տուն հաց բան վերցրինք, որ գայինք։ Մի 15 րոպե առաջ նոր տնից եկինք տեղ։ Ես աղջիկնար, երեխեքը ու ես, միկել կիսուրուս, կիսուրուս երեխեքի հետ նստած էր ու այդ վերևի մասը պլվես գխներից։ Հա երեխաներ հիմի մկտարել կենա ապաստարանը հմ ենտեղ, բայց են ապաստարանը հիմի ենտեղ խոզերնել չը մնալ ենտեղ։ Չի գիտեն վախանում են ստեղել խպեն, ուրիշ բան չեմ կարող ասել։ Եմ ու յուսանք համոր տեղ են գնալու, չի գիտեն։ Երզաները բույթը շնամին, իսահմանած մելոց և իբնակութեն ես մեր մեր։
ծաղկյաս մեզ իրույն հավիտենից, և քեզ պարգ հավիտյաս ամեն։ Almighty God, give us peace, save our people, encourage our people, please help us. That's what I asking my God. Եվ քեզ պարգ հավիտյաս ամեն։